Խոսեցիք մակարոնի գնից, որ թանկացել է, չգիտեմ, 20%, 30%, բայց էլի վերջակետ դրեցիք ու շարունակեցիք։ Ասում եք 5 տարի առաջ այլ գին էր, շատ լավ։ 5 տարի առաջ դուք որպես պատգամավոր ստանում էիք 400,000 դրամ աշխատավարձ։ Պարոն Մինասյանը, երբ ձեզանից առաջ էր պատգամավոր, ստանում էր 360,000 դրամ աշխատավարձ։ Մակարոնի գինը կարող է 50% բարձրացել, բայց դուք չեք ասում օրինակ հանրությանը, որ նույն Նիկոլ Փաշինյանի շնորհիվ դուք այսօր 850,000 դրամ աշխատավարձ եք ստանում ամեն ամիս։ Այսինքն 450,000 դրամ ավել աշխատավարձ եք ստանում։ Եվ ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, ցանկացած Հայաստան խմբակցության պատգամավոր, որ պատրաստ է ինձ տալ իր ավելացված 450 դրամ, 1000 դրամ աշխատավարձը ամեն ամիս, ես երաշխվում եմ, որ իրան եւ իր ամբողջ ընտանիքի անդամին կապահովեմ մակարոնով։ Համաձայն եք, եկեք այդ գործարքի գնանք։ Ինչքան պետքա տամ, պետքա հետը կեչուպ է կտամ, չգիտեմ, եթե պեստոյով եք ուզում, պեստո էլ կառնեմ։ Եկեք այդ գործարքին գնանք, որ դուք ասում եք գները բարձրացել են, այո, գները բարձրացել են։